Ի՞նչ է ձեզ մտահոգեց, որ որոշեցիք այսպիսի նախաձեռնությամբ հանդես գալ։ Կխնդրեի, եթե թվեր կան, նաև թվերով։ Դրսից քանի ընտրող ունեցանք, ինչպես դա անդրադարձավ և ինչու եք կարծում, որ բացասական է այդ երևույթը։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցի համար։ Իրապես բոլորս էլ նկատել ենք, որ վերջին ընտրությունների հետ է պայմանավորված նշված փոփոխությունը և այսպես ասած լավորիչ չէ, որ գնում ենք նման փոփոխության, որովհետև պատկերացում չունեինք, որ կարող է նման հարցեր առաջանան, բայց նախագիծը միտում ունի հնարավորինս պահպանել այն կապը, որը որ կա Հայաստանի Հանրապետությունում մշտապես բնակվող քաղաքացու և պետության միջև, որովհետև ընտրությունները հենց այն հիմնական կապն է քաղաքացու և պետության միջև, որով որ քաղաքացին կանոններ է սահմանում, իշխանություն է ընտրում և պատրաստվում է Հայաստանի Հանրապետությունում այդ իշխանության հետ աշխատել, ապրել և մշտապես բնակություն հաստատող քաղաքացուն վերաբերելի է և հետևաբար այնպիսի կարգավորում ենք բերել, որպեսզի կարողանա մշտական բնակվող քաղաքացին, իսկ մշտական բնակություն կարող է հաստատել այն քաղաքացին, համարվում է այն քաղաքացին, ով վերջին մի տարվա մեջ 183 օր ապրել է տվյալ բանում, երկրում և ունի իր կենսական շահերի կենտրոնը այդ երկրում։ Եթե մարդ 6 ամսից ավել ապրում է Հայաստանի Հանրապետությունում, հետևաբար ունի իր կենսական շահերը Հայաստանի Հանրապետությունում, հարկ է վճարում, աշխատում է, հետևաբար կապում է իր, տեսեք, թիմ օրենքում մենք նման փոփոխություններ ունենք, բայց համապետական ընտրությունների ժամանակ փոփոխություններ չունենք, կարծես նաև էս է միավորում այս նախագծին, որպեսզի միասնական նման սահմանում ունենանք, նաև էս առումով։ Նույնը վերաբերվում է նաև հանրաքվեի մասին օրենքում, նաև փոփոխությունը վերաբերելի է այդ օրենքում, փոփոխություններ արվում է նաև այդ օրենքում։ Թվերի առումով այս պահին, քանի որ շատ ֆիքսված չեմ հիշում թվերը, կխուսափեմ թիվ հնչեցնել, բայց այնուամենայնիվ հիմնական զեկուցման ժամանակ ավելի մանրամասն թվային տվյալներով, վիճակագրությունով, արդյոք հետո մենք ինչքան ընտրող կունենանք, արդյոք ընտրողների թիվը կպակասի, թե կավելանա, ինչքանով կավելանա, ինչքանով կպակասի, մարդիկ ինչպես պետք է կազմակերպվեն մասնակցելու ընտրություններին, եթե լինեն արտահերթ ընտրություններ, ինչպես, այս ամեն ինչին արդեն մանրամասն նախագծի քննարկման, հիմնական քննարկման ժամանակ կանդրադառնանք, բայց այնուամենայնիվ մի երկու բացառություն էլ նաև նախատեսված է, որ հանրային պաշտոնների դեպքում, երբ որ ծառայության է մեկնում արտերկիր, նրանց դեպքում կա բացառություն, եթե ավել են մնում, և նաև ուսումնական բուհեր ընդունվելու դեպքում նաև կան բացառություններ։ Տեսեք, քննարկման փուլում է բուժման նպատակով, նաև հարկեր վճարելու հիմքով և այլն նման հարցեր ևս քննարկվում են, բայց այս պահին դրված է այս տեսքով շրջանառության մեջ, հետագայում արդեն հետագա առաջարկներով կլրամշակվի։ Այսինքն 6 ամսից շատ Հայաստանից բացակայող 183 օր կարգելվի ընտրությունների մասնակցություն։ Տիկին Վազեն, բայց այսպիսով դուք նաև մարդկանց կարիերայի աճին չեք դեմ արտահայտվում, որովհետև եթե մեկ ինչ-որ մասնագետ է, որ, չգիտեմ, մեկ միջազգային կառույցում մասնավոր հրավիրվում է աշխատանքի և նա կամ պետք է Հայաստանում ընտրության իրավունք ունենա, կամ գնա իր մասնագիտական կարիերայի հետևից։ Եվ մեկ բան էլ, քանի որ ընտրությունները նոր են եղել և դուք այս սահմանափակումները բերում եք, կարող ենք ենթադրել, որ իշխանությունները ինչ-որ X ժամանակում մոտ ապագայում արտահերթ ընտրությունների են պատրաստվում։ Ոչ բնավ, ոչ բնավ, նման մտադրություն չունենք, բայց նաև արտահերթ ընտրությունների մտադրություն ընդհանրապես չկա, բայց հետագայում որպեսզի նման իրավիճակներից խուսափենք, բայց որովհետև այս ընտրություններում արտահայտվեց այդ իրավիճակը, դուք ինքներդ էլ ականատես եք եղել նաև այն ամենահայտնի տեսագրությանը, որ ասում է՝ այսօր եկել եմ ընտրեմ, երեկոյան պետք է գնամ, որովհետև կարող է խառնաշփոթ լինի։ Ու այս մասին խոսակցությունը ոչ միայն դա է հիմք դա հարցը, բավականին երկար ժամանակ մեր Հայաստանի Հանրապետության տարբեր քաղաքացիներից ստացել ենք ահազանգեր, որ կազմակերպված գալիս են ընտրել, այսպես այնպես։ Ես վստահ եմ նաև, որ այդ եկածների որոշ տոկոս էլ այնպես չէ, որ հենց այն ուժը, որը որ կազմակերպել, բերել է Հայաստանում ընտրությունների, իրենց է ընտրել, մանավանդ որ դեռ որևէ հստակ որոշումներ այս առումով կամ բան չկա, բայց այնուամենայնիվ այդ հոսքը նկատվել է, այդ խոսակցությունները եղել են, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պահանջը նաև, որովհետև այստեղ քաղաքացու իրավունքն էլ է սահմանափակվում։ Դու մնում ես, ապրում ես դու, ես, մենք բոլորս Հայաստանի Հանրապետությունում, բայց մարդիկ, որոնք ընդհանրապես իրենց ապագան Հայաստանի Հանրապետությունում, պարզապես Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, որոշում են, թե մենք ինչ իշխանություն պետք է ունենանք և հետագայում ինչպես պետք է շարունակենք մեր ելքը։ Քաղաքացին գնաց 2 տարի ապրեց արտերկրում, հետո վերադառնում է Հայաստան և արդեն եթե 6 ամիս լրանում է ու ասենք առաջիկայում ընտրություններին, ավտոմատիկ ընտրության իրավունքը վերականգնվում է, թե ոչ։ Եթե վերջին 1 տարում ընտրության օրվանից հաշված, երբ որ նշանակվում է ընտրության օրը, դրանից 48 օր առաջ արդեն հաշվարկված տվյալները, երբ որ գալիս է բանը միգրացիոն ծառայությունից, որ այդ քաղաքացին վերջին 1 տարվա ընտրության օրը նշանակելուց վերջին 1 տարվա ընթացքում 6 ամիս արդեն 6 ամիս եւ ավել մնացել է Հայաստանի Հանրապետությունում, վերականգնվում է։ Իսկ այդ թիվը հնարավոր է փոխվի, տիկին Ղազարյան, թե ժամկետը հստակ է։ Գիտեք, ժամկետների առումով էլ են առաջարկում, որ գուցե կարճ է ժամկետը, որովհետև կան մարդիկ, որոնք որ մեկնում են արտերկիր, որոշակի ժամանակ աշխատանք, արտագնա աշխատանքի մեկնողների համար գուցե նաև այդ 6 ամիսը բավականին քիչ ժամանակ է և նրանք ընտրելու շատ, ես ինքս Գեղարքունիքի մարզից եմ, գիտեք, ինչքան արտագնա մեկնողներ կան Գեղարքունիքի, այս մասով էլ ենք մտածում, բայց ամենաճիշտ բանը, այն որ իրավական հիմք ունեցողը հենց դա է։ Առաջարկներ կան 3 տարվա մեջ 1.5 տարի սահմանել կամ թեկնածուներին, ինչպես է վերջին 4 տարում Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող, նաև բան 2 տարի Հայաստանում բնակվող թե պատգամավորի թեկնածուի համար, նաև այդ ցենզը սահմանել նաև ընտրելու իրավունքի վրա, բայց ես կարծում եմ մշտական բնակություն, եթե համարում ենք, որ մշտական բնակություն հանդիսացող անձը պետք է ընտրության մասնակցի, ամենաճիշտը հենց այն ռեզիդենտության ցենզն է։ Իսկ ուսումնասիրել եք այլ երկրներում նման Այո, նման սահմանափակումներ այլ երկրներում եւս կան։ Ես էլի եկեք անուններ չնշեմ, որովհետեւ տարբեր կան նաև, որ այդ հիմքով են, կան նաև, որ որոշ երկրներում կա ակտիվ ընտրողների խումբ, պասիվ ընտրողների խումբ, նման կարգավորումներ կա, որ այսպես ոնց որ այս դեպքում էլ ոնց որ ակտիվ ընտրողներ, ովքեր կներառվեն այդ ժամանակ, եւ պասիվ ընտրողներ, ոնց որ ժամկետները երբ է հնարավոր, որ արդեն դնեք, այսինքն արտահերթ Ինքը շրջանառության մեջ է, կարծում եմ արտահերթով առաջին բան կքննարկվի։ Մոտավորապես քանի քաղաքացու մասին է խոսքը, որը այս ընտրություններին արտերկրից եկել եւ քվեարկել է, չունենալով վերջին 6 ամսում Հայաստանում բնակվելու այդ ցենզը, եւ մի լրացում էլ, դեռ ընտրություններից շատ առաջ մինչև քարոզարշավն էր խոսվում, հասարակական կազմակերպություններից մեկի կողմից ահազանգ էր հնչեցվում, որ ընտրապայքարին մասնակցել պատրաստվող քաղաքական ուժերից մեկի օգտին քվեարկելու համար նման նախաձեռնություն էր պլանավորվում։ Ինչու ավելի շուտ, 2-3 ամիս առաջ այդպիսի նախաձեռնությամբ հանդես չեկաք եւ միայն post factum։ Գիտեք, ուրախությամբ պետք է ասեմ, որ երևի թե այդ ահազանգները բոլորը մենք էլ ենք ստացել, բայց միշտ մենք մեր խոսքում էլ ենք ասել, որ մենք վստահ ենք, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները երկար ժամանակ Հայաստանի Հանրապետությունում չգտնվելուց հետո կգան եւ իրենց համայնքներում, երկրում փոփոխությունները կնկատեն, հնարավոր է իրենց ընտրության, այսպես են, ուղղությունը, որի համար եկել են, կփոխեն, եւ ես կարծում եմ դա ազդել է, որովհետեւ հակառակ դեպքում այն ուժը, որ այս ամեն ինչը այսքան մանրակրկտորեն կազմակերպել էր եւ ակնկալում էր բարձր քվեներ ստացալ, ամենայնիվ ինձ թվում է իր ակնկալիքները չեն իրականացել, որովհետեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ամեն դեպքում տեսակ ինչպիսի ընտրություն կատարեցին եւ ընտրության արդյունքները խոսում են հստակ այդ մասին, թե ընտրություններն ինչպես իրականացան եւ ինչպես, ինչի վրա, նաեւ ընտրակաշառքների վերաբերյալ գիտեք ինչքան գործեր կան, նաեւ այս առումով տեսել ենք հակակոռուպցիոն կոմիտեն, որ դիմել է արդարադատության, էլի բանը փոփոխություններ իրականացնելու հիմքով, այսինքն այս ընտրությունները հստակ ցույց տվեցին, որ մենք ունենք որոշակի բացեր, որոնք հաշվի չենք առել եւ չենք մտածել, որ դրանք կարող են խնդիր առաջանալ, բայց հիմա պետք է հնարավորինս օրենսդրական առումով բացառենք հետագայում նման դրսևորումները ընտրության արդյունքների հետ։ Ես խուսափեմ թիվ ասել, որովհետեւ այնքան թվեր եմ նայել այս ընթացքում, թե ովքեր են եկել, ինչքան են ընտրել, ընտրողները, տոկոսը, ավելի հստակ հիմնական քննարկման ժամանակ անպայման այդ վիճակագրությունը կներկայացնեմ ավելի հստակ։ Տիկին Ղազարյան, եթե ձեզ համար պարզ է, ինչպես է հնարավոր լինում օդանավակայանի արգելված տեղից տեսանյութ հրապարակել Հայաստանի քաղաքացիների ճանապարհորդությունների վերաբերյալ։ Անկեղծ ասած, ես չեմ կարող դրա պատասխանը տալ, որովհետև դե ամենտեղ տեսանկարահանվում է, գիտեք, հիմա փողոցում էլ ավելի շատ ենք նկարահանվում, քան սերիալներում կամ ֆիլմերում։ Դա անվտանգության բարձիկ է, բայց մյուս առումով էլ թե ինչպես է դա արտահոսք եղել, ես կարծում եմ, եթե ինչ-որ միտումնավոր հիմք ունի, արտահոսք է կամ չգիտեմ ինչ է, դա պետք է հետևանք։